նախկին խորհրդային տարածքում մենք ունենք երկու օրինակ։ Մի օրինակը դա Ուկրաինան էր։ Ուկրաինան կարող էր լինել մի երկիր, որը ապահովում է ուժերի բալանսը Ռուսաստանի եւ Արևմուտքի միջեւ եւ բարգավաճել եւ օգտվել երկու ուղղություններից։ Ուկրաինայի իշխանությունը ընտրեցին այլ տարբերակ։ Իրանք որոշեցին դառնալ կոնֆլիկտի կողմ եւ այսօր Ուկրաինան պատերազմի տարածք է եւ հարց է ընդհանրապես Ուկրաինան կկարողանա պաշտպանել իր գոյությունը կամ համենայն դեպս իր այն տեսքը, որը ուներ մինչեւ պատերազմը։ Մյուս օրինակը դա մեր հարևան Վրաստանի օրինակն էր։ Վրաստանի նույնպես դրդում էին կատարել ընտրություն երկու հնարավոր տարբերակների միջև, սակայն Վրաստանի ղեկավարությանը ի շահ իրենց երկրի եւ հասկանալով միջազգային հարաբերությունների գոյություն ունեցող տրենդը, իրենք դիմադրեցին եւ դարձան բալանս։ Այսօր Հայաստանի առաջ կա այդ երկու տարբերակը։